Բարև սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է։ Այսօր շատ հետաքրքիր քննարկման թեմա ունենք կրկին, եւ այդ հիմնական քննարկման թեման վերաբերվում է Ուկրաինային, բայց ունենք նաեւ հետաքրքիր հարցեր, որոնք որ վերաբերվում են Հայաստանին, օրինակի համար հայ-վրացական հարաբերություններին, Փաշինյանի նաեւ հայտարարություններին, հետաքրքիր մի քանի հայտարարություն է արել Nvidia ընկերության մուտքին Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի հայտարարությանը, որը նա արձագանքել է Թուրքիայի արտգործնախարարի հայտնի հայտարարություններին, կարծում եմ բավականին հետաքրքիր եւ կարեւոր հաղորդում է ստացվելու, եւ որպեսզի մեր հաղորդումը տարածվի, շատ մարդիկ կարողանան տեսնել այն եւ տեղեկանալ ամենաթարմ եւ կարեւոր տեղեկություններին եւ ստանալ մեր կողմից արվող ակտուալ վերլուծությունները, անպայման սիրելի հայրենակիցներ, եթե ունեք դրա հնարավորությունը, լայքեք, եթե չեք բաժանորդագրվել, նաև բաժանորդագրվեք եւ գրեք ձեր կարծիքը մեկնաբանությունների մեջ։ Ուրեմն այսօր մի քանի հարց էին, այսինքն բազմաթիվ հարցեր էին ուղում Փաշինյանին եւ հետաքրքիր պատասխանների մենք արժանացանք։ Նախ ասեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանությունները թույլ տվեցին $500 միլիոն ներդրումը Nvidia-ի կողմից, որը որ շատ մեծ իրոք ներդրում է լինելու Հայաստանի համար եւ արհեստական բանականության մասով թռիչքաձև առաջընթաց է ապահովելու Հայաստանի համար։ Սա մեծ հսկայական նորություն է Հայաստանի համար։ Դրան է անդրադարձել նաեւ ամերիկյան պարբերականը, եթե չեմ սխալվում, Bloomberg-ն է անդրադարձել, հեղինակավոր շատ Bloomberg-ը, դրանից բացի Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունն է արդեն շնորհավորել, Մխիթար Հայրապետյանն է անդրադարձել եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Փաշինյանի խոսքերով այս պայմանավորվածությունը նաեւ ձեռք է բերվել Թրամփի հետ եւ նրա շնորհիվ արագ արձագանքման շնորհիվ հնարավոր եղավ այդ ամենը կյանքի կոչել։ Եվ եթե ուշադրություն եք դարձնում, այս լուրը համընկավ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալի, քաղաքական հարցերով տեղակալի այցի հետ Հայաստան։ Սա իրոք աննախադեպ շատ մեծ Հայաստանի համար մեծ ներդրումային ծրագիր է, որը որ թույլ է տալիս Հայաստանին մերձենալ ոչ միայն արհեստական բանականությանը, այլ ամենաարդիական տեխնոլոգիաներին։ Կարևորը այն է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանությունները, երբ որ թույլ են տալիս, որպեսզի Nvidia-ն ներդրումները անի, պարզ է, որ այդտեղ նաև կա գաղտնիք պարունակող մեծ բաժին, եւ ամեն երկրի չէ, որ թույլ են տալիս նման ներդրումներ անելու Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանությունները։ Եվ հիմա փաստ է, որ լիցենզիան տրված է եւ այդ չիպերը կտեղափոխեն Հայաստան, որպեսզի գեր ժամանակակից շատ հզոր համակարգիչ կառուցվի Հայաստանում։ Ինչի առիթով բոլորին շնորհավորում եմ, քանի որ իրոք շատ լուրջ առաջընթաց այն կարող է ապահովել Հայաստանին։ Դա է իմ համոզումը։ Փաշինյանը նաև խոսել է պետքարտուղարի տեղակալի այցից, ասել է, որ բարձրաձայնել է գերիների, ռազմագերիների հարցը, անդրադարձել է էլի մի շարք բազմաթիվ հարցերի, Թրիփին է անդրադարձել, նաև Կտրիչ Ներսիսյանից հայ առաքելական եկեղեցին ազատելու գործընթացին։ Մեծ հաշվով այդ ամենին մենք արդեն ծանոթ ենք եւ չեմ կարծում, որ առիթ կա այդ հարցերին ավելի մանրամասն կրկին անդրադառնալու, այսինքն երբ որ կարիքը լինի, ունենանք թարմ նորություններ, անպայման մենք այդ հարցերին կվերադառնանք։ Իսկ հիմա քննարկում ենք արտաքին քաղաքականությունում տեղի ունեցող փոփոխությունները, աշխարհակաղակական, գլոբալ, բայց մինչև դա կարևոր է նաև անդրադառնալ Արարատ Միրզոյանի հայտարարությանը Թուրքիայի մասով, հիշում եք մենք երեք անդրադարձանք Թուրքիայի արտգործնախարարի հայտարարությանը, փաստացին ասում էր, որ Թուրքիայի հետ Հայաստանի հարաբերությունները չեն մինչև վերջ կարգավորվի, պարզ է նաև, որ դիվանագիտական հարաբերություններ չեն հաստատվի, հայ-թուրքական սահմանը չի բացվի, մինչև որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև չկնքվի խաղաղության պայմանագիրը։ Չեմ ասում թրիփի միջոցով կբացվի
այդ սահմանը, բայց ընդհանուր հայ-թուրքական սահմանը չի բացվի, փաստացի այդ հայտարարությունից պարզ դարձավ եւ դիվանագիտական հարաբերություններ չեն ձևավորվի։ Իսկ Արարատ Միրզոյանը շատ հետաքրքիր ձևով է այս ամենը մեկնաբանում, պատասխանելով իրենց արտգործնախարարի հայտարարությանը ու ասում է, որ իր կարծիքով եւ իր համոզմամբ մեկը մյուսով պայմանավորված չէ, այսինքն Ադրբեջանի հետ կարգավորումը Թուրքիայի հետ կարգավորումով պայմանավորված չէ, ամենայն դեպս չպետք է այդպես լինի, շատ ճիշտ է ասում Միրզոյանը, բայց տեսնում ենք, որ Թուրքիան կապում է։ Ու Միրզոյանը ասում է, որ եթե այդտեղ փորձենք անմիջական կապ նույնիսկ գտնել, ապա Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը կարող է ոչ թե բացասական, այլ դրական ազդել հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացի վրա։ Այսինքն ճիշտ հակառակի մասին է պնդել Միրզոյանը, ասելով, որ ոչ թե կսառեցվի հակամարտություն Ադրբեջանի եւ Հայաստանի միջև, եթե Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորվեն առանց խաղաղության պայմանագրի ստորագրումը, այլ ճիշտ հակառակը կարող է շատ դրական ազդեցություն ունենա Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը, որպեսզի Ադրբեջանի հետ եւս հարաբերությունները կարգավորվեն։ Ես միանշանակ համաձայն եմ եւ համամիտ եմ Արարատ Միրզոյանի այդ դիրքորոշման հետ, բայց տեսնում ենք, որ Թուրքիայում լրիվ այլ կարծիքի են ցավոք սրտի։ Եվ ես նաև կապում էի սիրելի հայրենակիցներ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալի այցի հետ Հայաստան, նաև Ադրբեջան այս հայտարարությունները եւ միանշանակ այդ ամենը իրար հետ կապ ունի Ադրբեջանում գտնվելիս Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալը հայտարարել է, որ Ադրբեջանը եւս հետաքրքրված է TRIP շրջանակներում Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից իրականացվող աշխատանքների հետ, այսինքն սա նշանակում է, որ պաշտոնապես իրեն վստահեցրել են, որ Ադրբեջանը չի կորցրել իր հետաքրքրությունը եւ իր ստորագրածին հավատարիմ է մնում։ Այդ հայտարարությունը հենց դա է նշանակում։ Կարևոր է կարծում եմ անդրադառնալ նաև Հայաստանի նախագահ Վահագն Խաչատրյանի այցին Վրաստան, կարևոր հանդիպումներ են արդեն իսկ ունեցել, հանդիպել է Վրաստանի նախագահի հետ, ազգային ժողովի նախագահի հետ, Վրաստանի նախագահը խոսելով հայ-վրացական հարաբերությունների մասին շատ է կարևորել, որ Հայաստանը աջակցում է Վրաստանին եւ Վրաստանի տարածքային ամբողջականությանը, իրոք դա շատ կարևոր է Վրաստանի համար եւ միանշանակ ես էլ իմ կողմից ասեմ, որ Հայաստանի դիրքորոշումը վերջին տարիներին շատ լուրջ փոփոխություն է կրել, հատկապես Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք եւ Հայաստանը արդեն բաց շատ հստակորեն աջակցում է Վրաստանի տարածքային ամբողջականությանը, ինքնիշխանությանը, ինչը կարևոր է նաեւ Վրաստանի համար եւ Վրաստանի իշխանությունները նույնպես կարևորում են դա, նկատում են դա, ասելով, որ Հայաստանը հստակ աջակցում է Վրաստանի տարածքային ամբողջականությանը եւ ինքնիշխանությանը։ Շատ կարևոր է Վրաստանի հետ զարգացնել այս ուղղությունը եւ որքան ես տեսնում եմ, իրոք վերջին տարիներին թրիչքաձև զարգացում է ապրել հայ-վրացական հարաբերությունները թրիչքաձև զարգացում են ապրել եւ այն խոչընդոտները, որոնք որ եղել են բեռնատարների հետ, այդ հարցները միջայլոց քննարկման առարկա է վերջին օրերին, ես կարծում եմ, որ այդ հարցերը եւս կլուծվեն, եթե մինչեւ հիմա էլ չեն լուծվել, կարծում եմ նույնիսկ լուծվել են եւ մեծ հաշվով խոչընդոտները պետք է որ վերացված արդեն լինեն։ Հիմա սիրելի հայրենակիցներ առաջարկում եմ անցնել միջազգային կարևոր իրադարձությունների քննարկմանը եւ ցավոք սրտի մեր վերլուծությունները ճիշտ դուրս եկան։ 3 օրը մենք խոսում ենք առանց որևիցե շատ լուրջ ծանրակշիռ փաստերի, ուղղակի դեպքերի բերումով, տարբեր թեթև հայտարարություններով իրար հետ մենք միացնելով պատկեր էր ձևավորվել, որ իրոք Ամերիկայի Միացյալ Նահանգները բանակցություններ են վարում Ռուսաստանի Դաշնության հետ Ուկրաինայի շուրջ։ Եվ փաստացի արդեն իսկ փաստերով ի հայտ է գալիս, որ իրոք նման բան գոյություն ունի եւ ներքին կարգով պայմանավորվածություններ են ընթանում։ Եվ այս հարցին է անդրադարձել նաեւ Պոլիտիկոն, վկայակոչելով Ամերիկայի Միացյալ Նահանգներից Սպիտակ տնից բարձրաստիճան պաշտոնյայի, որ մինչև շաբաթվա վերջ այդ ծրագիրը պատրաստ կլինի
ծրագիր, որը որ մշակվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի միջև եւ ոչ միայն Պոլիտիկոն է գրում այդ մասին, այլև ուրիշ հեղինակավոր պարբերականներ գրում են, որ մինչև ամսվա վերջ կարող է այդ մասին հայտարարվել։ Պարզվում է Վիտկոֆը հրաժարվել է հանդիպել Զելենսկիի հետ եւ չի մեկնել Թուրքիա, որովհետեւ Զելենսկին կրկին չի ցանկանում քննարկել այդ ծրագիրը, այդ հարցերը։ Այս մասին էլ հայտնում է Axios-ը, ու մենք հստակ տեսնում ենք Զելենսկիի դիմադրությունը եւ անհամաձայնությունը այդ նոր ծրագրի մասով։ Բայց այս հարցին է արդեն անդրադարձել նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն, պաշտոնական արդեն հայտարարություն կա, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հաշվի առնելով ոչ միայն Ռուսաստանի շահերը, այլ նաեւ Ուկրաինայի շահերը։ Այստեղ կարևոր է ավելացնել իբր։ Սա իմ համոզումը միանշանակ, ցավոք սրտի, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգներից պնդում են, որ այդ համաձայնությունը տեղի կունենա միայն Ուկրաինայի համաձայնությամբ։ Նրանք ասում են, որ եվրոպացիները որևիցե կապ չունեն, մենք կպայմանավորվենք ուկրաինացիների հետ։ Եթե ուկրաինացիները համաձայնեն, ապա համաձայնեն եւ կարող է խաղաղություն հաստատվել, քանի որ Ռուսաստանը այդպես է դուրս գալիս, որ իր պահանջները ստանում է, փաստացի այդ ծրագրով հիմնականում կապիտուլյացիայի ենթարկում Ուկրաինան եւ դրանով ավարտվի կարող է այս պատերազմը, սակայն միշտ ապեք եզրակացություններ անել սիրելի հայրենակիցներ, քանի որ հստակ արդեն պարզ է դառնում, որ դրան ոչ միայն դեմ է Ուկրաինան, այլ նաեւ Եվրամիությունը եւ հայտարարությամբ է հանդես եկել Կայա Կալասը։ Կայա Կալասին կարելի է անվանել Եվրամիության արտգործ նախարարը։ Շատ կարևոր պաշտոնյա եւ նա ասում է, որ եթե ուզում եք, որ պատերազմը ավարտվի, դրան պետք է համաձայն լինեն եվրոպացիները եւ ուկրաինացիները։ Այսինքն դուք չեք կարող միայն ռուսների հետ պայմանավորվել, ամերիկացիներին է հիմնականում ուղղված այս գաղափարը։ Եվ առանց ուկրաինացիներին եւ առանց մեզ եվրոպացիներից պայմանավորվել, որպեսզի պատերազմը ավարտվի։ Նա ասում է, որ մենք եւս պետք է մասնակցենք այդ ծրագրի քննարկմանը եւ այս պայդրությամբ այդ ծրագրի քննարկմանը Եվրամիությունը չի մասնակցել։ Փաստացի Եվրամիությունը ասում է, որ մենք չենք մասնակցել այդ ծրագրերին եւ եթե ուզում եք դադարեցվի, ապա մենք եւս պետք է մասնակցենք եւ համաձայնվենք դրա հետ Ուկրաինայի հետ միասին։ Ու վերջում Կայա Կալասը շատ մի կարևոր նախադասություն է ավելացնում, որ այդ ծրագիրը Թրամփի ծրագիրը չի նախատեսում որևիցե զիջում Ռուսաստանի կողմից, այլ զիջողը միայն լինելու է Ուկրաինան։ Ինչ տեղեկություններ մենք ունենք այս ծրագրից։ Փաստացի Կիևը դուրս է գալիս, այսինքն Ուկրաինան դուրս է գալիս Դոնբասից ամբողջովին, ելի մի քանի շրջաններից որոշ զենքերի օգտագործման հնարավորություն այլևս չի ունենա Ուկրաինան, ըստ պայմանավորվածությունների կհրաժարվի զենքից, զորքի մի մեծ մասից, մեծ զորք ունենալուց, կհրաժարվի մի քանի տարով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու մասին խոսակցություններից ընդհանրապես եւ այդպես շարունակ ռուսաց լեզուն էլ կդառնա պաշտոնական լեզու Ուկրաինայում։ Այս պահի դրությամբ դա է մեզ հայտնի եւ դրանից բացի տարբեր երկրներ, աշխարհի տարբեր երկրներ կճանաչեն Ղրիմը որպես Ռուսաստանի տարածք եւ Ռուսաստանի անբաժանելի մաս։ Բացի Ուկրաինայից, այսինքն Ուկրաինային թույլ կտան չճանաչել Ղրիմը Ռուսաստանի մաս։ Եվ փաստացի շատերը հիմա որակում են այդ ծրագիրը որպես կապիտուլյացիայի ծրագիր Ուկրաինայի համար։ Հարց է դեռ կընդունի թե չէ Ուկրաինան, բայց այն որ հետաքրքիր իրադարձություններ էին տեղի ունենում նաև Պոկրովսկի շուրջ, դեռ չկային այսպիսի քննարկումներ, ես արդեն գալիս էի ինչ որ եզրահանգման, որ նման բան շատ հնարավոր է։ Եվ փաստացի մենք տեսնում ենք, որ իրոք նման քննարկումներ կան, չնայած որ Ռուսաստանի Դաշնությունը չորչափով նաև հերքում է Պեսկովի մակարդակով, ասում է Ալյասկայից հետո որևիցե նոր բան չկա Ամերիկայի եւ Ռուսաստանի Դաշնության միջև։ Ինչ է փաստացի դուրս գալիս սերելի հայրենակիցներ։ Կրկին Թրամփը
եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների նոր վարչակազմը մեծ հաշվով անտեսում է եվրոպացիների դիրքորոշումը, արի կանկեղծ լինենք իրերը կոչենք իրենց անունով։ Ես հասկանում եմ նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների դիրքորոշումը, ասեմ ինչու։ Հասկանում եմ ասելը չի նշանակում ընդունում եմ։ Հասկանում եմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ուզում է սեփ խրել ինչ որ միտեղ Ռուսաստանի Դաշնության եւ Չինաստանի միջև։ Առանձին պայմանավորվում է Չինաստանի հետ, առանձին փորձում է պայմանավորել Ռուսաստանի հետ, չի ցանկանում, որպեսզի այդ երկու երկրներ ավելի ու ավելի շատ մերձենան եւ ընդհանուր դաշինքով դուրս գան Ամերիկայի Միացյալ Նահանգների դեմ։ Դա է փաստացի անում Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Եվ դրա համար իրենք մեծ հաշվով կներեք արտահայտությանս համար թքած ունեն Ուկրաինայի Եվրոպայի շահերի վրա, չնայած որ Ուկրաինան եւ Եվրոպան ինչ որ միտեղ պահում են նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների շահերը։ Ուզում է Թրամփը պայմանավորվել վերջ տանել այս պատերազմին, որ նաեւ ամբողջ աշխարհը ասի, որ տեսեք, այս պատերազմը շատ բարդ, ամենաբարդ պատերազմը մոլորակի վրա ներկայիս 21-րդ դարում դա ռուս-ուկրաինական պատերազմն է եւ Թրամփը կարողացավ վերջ տալ այս պատերազմին։ Եվրոպան շատ ավելի համեմատաբար, կարելի ասել, ագրեսիվ է տրամադրված, եթե ավելի անկեղծ խոսենք, քանի որ ունի մտավախություններ կոնկրետ Ռուսաստանից եւ կարծում եմ, որ Ռուսաստանը կարող է հարձակվել իր վրա, դրա համար ամեն ինչ անում է, որպեսզի ինքը պատրաստ լինի այդ հարձակմանը եւ Եվրոպայի շահերի չի բխում Ռուսաստանի դիրքերի ուժեղացումը։ Իսկ այդ դիրքերը միանշանակ կուժեղանան եւ Ուկրաինան նաեւ հնարավորություն չի ունենա դիտորդներ կամ խաղապահներ տեղակայել իր տարածքում։ Դրա համար Եվրոպայի դիրքորոշումը ավելի ագրեսիվ է, բայց այդ ագրեսիվությունը գալիս է կոնկրետ պաշտպանական նկատառումներից, այսինքն իրենք ստիպված են դարձել այդպես ագրեսիվ, այդպիսի ագրեսիվ մոտեցումը պայմանավորված է կոնկրետ նրանով, որ իրենք ստիպված են պաշտպանվել Ռուսաստանի Դաշնությունից։ Եվ դա մեծ հաշվով հիմա չի ուզում հաշվի առնել Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Համենայն դեպս այդպես է երևում, սիրելի հայրենակիցներ։ Կարող է ագրեսիվ խոսքը մի փոքր շատ գռեհիկ է հնչում, ճիշտ է Ռուսաստանից ավելի ագրեսիվ չէ Եվրոպայի դիրքորոշումը, բայց ես փորձեցի ավելի մոտ բառ գտնել իրականությանը համապատասխանող։ Տեսնենք թե ինչպես կավարտվի այս ամենը, բայց այստեղ մի մեծ բայց կա։ Իմ պատկերացմամբ, եթե հիմա Ուկրաինան հրաժարվի Թրամփի առաջարկներից, ապա Ուկրաինան կունենա բավականին լուրջ խնդիրներ, այլևս Ամերիկայի Միացյալ Նահանգները զենք չեն տրամադրի, չեն վաճառի նաև ՆԱՏՕ-ի միջոցով եւ եվրոպական երկրները Ուկրաինայի հետ միասին միայնակ կմնան Ռուսաստանի հետ այս պատերազմում։ Համենայն դեպս մի քանի ամիս այդպես կլինի, հետագայում չենք կարող ոչ մեկս կանխատեսել թե ինչ կլինի։ Եվ դա միանշանակ շատ վատ հետևանքներ կունենա Ուկրաինայի համար եւ ամբողջ Եվրոպայի համար։ Դրա համար տեսնենք թե ինչպես կզարգանան իրադարձությունները։ Մյուս կողմից չեմ կարծում, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներին ձեռնտու լինի, որ Ուկրաինան ամբողջությամբ ընկնի եւ ամբողջովին կլանվի Ռուսաստանի կողմից։ Այսինքն շատ բան հիմա կախված է միանշանակ, կախված է Ամերիկայի Միացյալ Նահանգներից եւ կոնկրետ Դոնալդ Թրամփից։ Դոնալդ Թրամփը նաեւ խոսել է հայ-ադրբեջանական կարգավորումից, Ադրբեջանից, ասել է, որ գիտեք թե ինչ է տեղի ունեցել Ադրբեջանում, Պուտինը զանգահարեց ինձ եւ ասաց, չեմ կարող հավատալ, որ դու կարողացել ես լուծել այս հակամարտությունը, այսինքն առաջի անգամ չէ, որ Թրամփը դա ասում է։ Մենք երկար ժամանակ փորձում էինք լուծել այն, Պուտինն է ասում, չէինք կարողանում եւ դու կարողացար։ Ու Թրամփը ասում է, որ եւ ես ասացի, մի անհանգստացիր, թող ես լուծեմ այս պատերազմը։ Ու Թրամփը ասել է Պուտինին, որ ինձ ոչ մի օգնություն պետք չէ այդ հարցով, այսինքն Ադրբեջանի եւ Հայաստանի հարցով ինձ օգնություն է պետք հենց ձեր պատերազմի մասով, այսինքն ռուս-ուկրաինական պատերազմի մասով, եթե ուզում ես կարգավորել մի պատերազմ, ապա օգնիր կարգավորենք
ավարտին հասցնենք ձեր եւ ուկրաինացիների պատերազմը, ասել է Թրամփը Պուտինին հեռախոսազրույցի ժամանակ։ Դա այն հեռախոսազրույցներ, որտեղ որ պայմանավորվում էին հանդիպել Հունգարիայում, եթե հիշում եք, հետո հետաձգեցին եւ ընդհանրապես չեղարկեցին այդ հանդիպումը։ Այսքանը սիրելի հայրենակիցներ, հաջողություն եմ մաղթում բոլորին, ցտեսություն, կհանդիպենք։